եթե այլ հարցեր չկան, պարոն Վարդանյանին ես կուզենայի ամփոփել. Նախ պետք է արձանագրել, որ գազի գնի հետ կապված այն իրավիճակը, երբ որ մենք ամեն տարի միշտ այդ տարվա վերջին մտածել ենք, որ հեսա մի բան կատարվելու է, պետք է արձանագրել, որ այս 6 տարվա ընթացքում 18 թվականից հետո ընդհանուր առմամբ գազի գինը փոփոխություն չի կրել եւ հունվարի 1-ից հետո 19 հունվարի 1-ից հետո փոփոխություն չի կրել, ինչը նաեւ հնարավորություն է տվել տնտեսական նաեւ որոշակի աշխուժության, արդյունաբերության ճյուղերի եւ այլն զարգացման համար, եւ սա շատ կարեւոր արձանագրում է, որ մեր քաղաքացիները 6 տարի, 5-6 տարի շարունակ գազի գնի հետ կապված թանկացում չեն կրել եւ ընտանեկան ֆինանսական դժվարությունները չի ավելացել նաեւ գազի գնի թանկացման հետ կապված, սա շատ կարեւոր արձանագրում եմ համար։ Պարոն Վարդանյան, էներգետիկ շուկայի հետ կապված մենք գիտենք այդ ինվերտերների հետ կապված քննարկումները, կուզեի երկու բառով սրա մասով խոսեիք, ասեիք ինչ վիճակում է, օրինակ Վրաստանի սահմանին, որ պետք էր ինվերտեր կառուցել, ինչ փուլում ենք գտնվում, որովհետև այս հարցը մեր հանձնաժողովը բավականին հաճախ է առնչվում, եւ նաեւ հետաքրքրվում են ոչ միայն պատկան մարմինները, նաեւ մեր քաղաքացիներից ենք հետաքրքրություն այս թեմայով ունեցել, ուզում եմ հասկանալ ինչ փուլում է գտնվում, ինչ են կարել, ինչ ենք պատրաստվում անել, բայց հակիրճ խնդրում եմ։ Հայաստան-Վրաստան էլեկտրահաղորդման ցանց ծրագրի մրցույթներն ավարտված են, ցավոք մրցույթի երկրորդ փուլում ֆինանսական առաջարկներ ներկայացնելու փուլում 2 լոտում, այսինքն Հայաստան-Վրաստան սահմանին կառուցվող փոխակերպիչ կայանի եւ դդմաշենի ենթակայանի մասով նախավորակարված հայտատումները չեն ներկայացրել գն առաջարկ, այսինքն հրաժարվել են հետագա պայքարից։ Այս պահին KfW բանկի հետ ունենք քննարկումներ եւ բանկն առաջարկում է, որպեսզի ուղիղ բանակցության։ Ինչի՞, ի՞նչն է պատճառը։ Նաեւ ուկրաինական պատերազմի սկսելուց հետո, երբ Եվրոպայում սկսեց էլեկտրաէներգիայի դեֆիցիտը, իրենք մեծ թափով սկսեցին կառուցել վերականգնող էներգետիկ աղբյուրներ, քամուկայաններ հիմնականում, որոնք բավականին մեծ են ահռելի, ասենք 1000 մեգավատանոց կամ արևի կայաններ, 1000 մեգավատը, որ չափ պատկեցնենք, դա Հայաստանի Հանրապետության ամբողջ համակարգի չափ է, որովհետեւ այդ կայանները զուգահեռ միանան բանի հետ, համակարգի հետ, իրանք բավականին երկար սինխրոնիզացման process են անցնում, որպեսզի ուղղակի այդ process-ը չլինի, շատ ավելի կարճ է, արագ է, ուղղակի փոխակերպիչ կայանի հետ տարբեր հաճախականությամբ աշխատող, այս ասենք դիտարկենք որպես մի հատ համակարգ էլի այդ մեծ կայանները, ու այդպես պահանջարկը մեծացել է Եվրոպայում, եւ քանի որ մեր նախավորակարման պահանջներով միայն եվրոպական ընկերությունները կարող էին մասնակցել մրցույթին, այդպիսին էր բանկի պահանջը վարկային համաձայնագրով, իսկ եվրոպական երկու այդպիսի ընկերություն կա, Siemens-ը եւ ABB-ն։ Իրենք ծանրաբեռնվածության պատճառով ասացին, որ 28 թվականից շուտ հնարավորություն չունեն այստեղ որևէ բան կառուցել։ Բայց ո՞նց ենք էս հարցելու ձեր մատակարարելու։ Աշխարհում կա եւս 3 կամ 4 մատակարար, երկուսը կամ 3-ը չինական, որոնք կարող են անել, եւ մեկը General Electric-ը ամերիկյան, կարծում եմ General Electric-ն էլ երևի թե ունի այդ ծանրաբեռնվածությունը, հիմա բանկն առաջարկում է, որ General Electric-ի եւ չինական ընկերությունների հետ ուղիղ բանակցենք, ուղիղ պայմանագիր կնքենք։ Հələ չկա բանակցություն։ Այս պահին չենք սկսել, որովհետեւ մենք նաեւ տեխնիկական փոփոխություն ենք առաջարկել նախարարությունում գործող տեխնիկական խորհրդի կողմից, առաջարկվելա դդմաշենի հանգույցում կառուցող ենթականը փոփոխել հրազդանում կառուցել 5 կիլոմետր տարբերությունը, այս պայն KfW-ի հետ քննարկումների մեջ ենք, որոշակի կարծում եմ 1-ամսվա ընթացքում կարտենք այդ քննարկումը։ Պարոն Վարդան, շատ կարևոր հարց է հարագա պետ լուծումներ տալ։ Մենք շատ կարևոր է դրա համար է հրազդանի փոփոխությունը նաև, որովհետև ըստ մեր մասնագետների հրազդանը մի քանի անգամ օրակարգում եղել է հրազդան, թե դ
դդմաշեն կառուցել, որպեսզի պատկերացնեք, նայեք, այդ նոր կառուցող համակարգը 400 կիլովոլտ լարման է, Հայաստանում չկա 400 կիլովոլտ, բարձրագույն լարումը 225, ինչ որ հատվածներում պետք է կպնի մեր 220-ի հետ, որպեսզի համակարգի հետ գործի, այսինքն մեր համակարգում արտադրված էներգիան գամտնի այդ գծեր, կամ այդ գծերում եղած էներգիան արտաքին աղբյուրներից ստացված հետ գնա համակարգ. Հիմա մեր համակարգի հանգույցը ամենամեծ դա Հրազդանի ջեկի ենթակայանն է, որտեղ հավաքվում է ամբողջ համակարգի արտադրանքը, եւ դդմաշենում կառուցելով ոնց որ այդ կառուցումը 400-ի եւ 220-ի ենթակայան, երկու ենթակայան մի բարիսպի մեջ, ու այդ 220-ը դդմաշենի դուպլիկատն է Հրազդանի 220-ի, Հրազդանից գծերով ամբողջությամբ տարվում է, պատկերացրեք ռազետկան ընդեղ է, մեզ պետք է համակարգիչը ստեղ միացնել, տանում ենք, հիմա մասնագետներն ասում են համակարգիչը տանենք ռազետկայի մոտ, մի հատ էլ 220 պակաս կառուցենք, որովհետև պատկերացրեք այդ դուպլիկատն էլ պետք չի նրա կողքը դիմացը կառուցել, հիմա այս քննարկումն է, մենք արդեն փոխանակվել ենք մտքերով, որոշակի անհամաձայնություն կա, բայց մերոնք մնացել են մեր կարծիքին կառավարությունում. Երբ կունենանք արդյունք, էլի երբ հնարություն եղավ ավելի լայն կազմ կառավարությունում ներկայացնելու հարցը, դիմել ենք օրակարգում նաև վարչապետին ներկայացնելու համար, եւ կարծում եմ հենց այդ ժամանակ որոշում կկայացվի շարունակել դդմաշենում թե Հրազդանում, այնտեղ Հրազդանում անելու դեպքում հողը պետք է ձեռք բերենք, մնացածը մնում է նույն ընդհանրապես, ասում եմ 5 կիլոմետր էս կողմ ագալի, մի հատ 220-ի ենթական դուրս է գալիս Արանքից, ու դա եւ արդեն կբանակցենք ընկերությունների հետ, մենք մեր նպատակն է, որ այս տարի գոնե պայմանագիր ունենանք, որպեսզի մյուս տարվանից շինարարությունը սկսվի։ Շատ լավ, պարոն Վարդանյան, եւս մեկ շատ արագարծ, տեսեք, լուրջ խնդիր այսօր կառուցապատման հետ կապված այդ էլեկտրաէներգիայի սահմանափակ քանակները։ Կառուցապատողները շատ պրոբլեմատիկ իրավիճակում են գտնվում, ասենք ստացել, պետքա ստանալ ինչ-որ թույլտվություններ շենքերի եւ այլն, վերջը ներդրողը այդքան շինարարության ծավալ, ծախս, աշխատատեղ, ման դա դնում եմ մի կողմ, արդեն տարբեր ԱՊԶ-ի թույլտվություն, շին վճարովի, շին թույլտվության վճարներ եւ այլն, հիմա գալի հաստում են այս մեր հարգելի կառուցապատողները մի հատ տեղ, որտեղ որ լուրջ խնդիր է դառնում այս բանը, կազմակերպչական, նաև այստեղ պայմանների հետ կապված հարցերը, օրինակ էտել են թողում կառուցապատողի վրա, չէ, էլեկտրաէներգիայում այդպես չի, էլեկտրաէներգիայում ինքը միացման վճարը միան վճարում է եւ ստանում է, իսկ եթե չկա այդտեղ, չի հերիքում ծավալը, Հայաստան էլեկտրական ցանցերը կառուցումը հզորացնում է բերում։ Պարոն Վարդանյան, հիմա ես ձեզ նաև մասնավոր դեպքեր բանկանում ծաղկաձորում մենակ կա այդպես։ Դե հիմա ծաղկա, ես էլ ծաղկաձորից եմ, էլի ոնց որ լավ ծանոթ եմ այդ թեմային։ Ծաղկաձորում մարդիկ ուզում են ի՞նչ։ Չէ, ներկայացնեմ, չէ, ներկայացնեմ ի՞նչ է, մարդիկ կառուցապատում իրականացնելու համար պետք է գոնե մենք բաներ տանք, չէ, պետություն որպես պետք է դեռ շահույթներ են այդ մարդիկ ստանում, պետք է իրանք էլ չէ ներդրումներ կատարեն, հիմա մենակ ծաղկաձորում չի, Երևանում էլ կա տենց դեպքեր էլեկտրաէներգիայի, ես առընդնու լսել եմ, հա, էլեկտրաէներգիա դեպքեր, միակ խնդիրը ծաղկաձորում, հա, եսպայն ինձ հիմա պետությունը ո՞նց է փորձում այդ լույսի հետ հաց, այդ հանրից առաջին կարգով հազրոյի դաշտում է գտնվում, կարծում լուծում կգտնեն, այնտեղ հզորությունների ավելացում է տեղի ունենալու, միացման վճարից է կախված, նայեք, ասենք տարբեր գոտիների է բաժանված, ասենք բնակելի տարածքներ, ոչ բնակելի տարածքներ, բոլոր տեղերը տարբեր են կարգավորումները, այսինքն միացման վճարը, եթե մինչև հիմա, մինչև անցյալ տարի ապրիլը ինքը սիմվոլիկ գումար էր կազմում միացման վճարը, հիմա դարձել է վերեցիկ վերջը թանկացավ ինքը սիմվոլիկ գումար է դարձել, ու այդ դարձել է հենց նրա համար, որպեսզի այդ հարցերը նաև նմանատիպ հարցեր, բայց հիմա կա իրավիճակ, որ ինքը ամբողջովին լուծում չի ստանում, ես սա ձեզ տեղեկացնում եմ, որ չվեր